Հարգելի ընկերներ, վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից։ Վեմ ռադիոյի աշխարհայացք հաղորդաշարի դիմանկարում հյուրընկալության ոլորտի փորձագետ Արթուր Ոսկանյանն է, նրա հետ կզրուցի Արաքս Պողոսյանը։ Պարոն Ոսկանյան, հայտնի խորհրդային ֆիլմում «Ոսկե հորթը» հերոսներից մեկը Պանիկովսկին մյուս հերոսին Շուրային ասում էր. Գնացեք Շուրակի և հարցրեք, թե ինչ էր անում Պանիկովսկին նախքան հեղափոխությունը։ Դուք խորհրդային տարիներին նախքան մեր երկրի անկախացումը փիլիսոփա եք եղել, ընտրել եք փիլիսոփայի մասնագիտությունը և ավարտելուց հետո էլ աշխատել եք ամբիոնում փիլիսոփայության, հետո արդեն կտրուկ շրջադարձ է եղել ձեր մասնագիտական կողմնորոշման մեջ և որոշել եք նվաճել այլ ոլորտ։ Ինչ պատահեց, նախ ինչ հատ հետաքրքիր է խորհրդային տարիներին, երբ մարդը երիտասարդը ընտրում էր այդ մասնագիտությունը փիլիսոփայի, ինչը կարող էր նրան մղել այդ քայլին և ոնց էր պատկերացնում իր հետագա անելիքները այդ ոլորտում։ Համատությունը լավն էր, Պանիկովսկը դուրս եկավ, բացի դրանից խորհրդային տարիներին երևի շատ, այսպես պաթետիկ թող չնչի, բայց իմաստության կամ իմաստասիրության մղումն է եղել, ճշմարտությունը գտնելու որոշակի դեպքեր են եղել իմ կյանքում, երբ որ ես հասկացել եմ, որ շրջակա աշխարհը այնպես ինչի ինչպեսին որ ներկայացվում է, խոսքը քաղաքական կամ գաղափարախոսական միջավայրի մասին չի, այլ աշխարհընկալման իրականության մասին է խոսքը։ Եղել են դեպքեր, կարծես թե որոնք որ անխուսափելիորեն պետք է տանեն դեպի շատ վատ ընթացք կյանքի սպառնալիքով։ Ձեր մասին եք խոսում։ Իմ մասին եմ խոսում, հայ։ Ինչպես հասկանալ։ Նո, այդպիսի դրվագներ եղել են, որ անխուսափելիորեն պետք է շատ վատ վիճակում հայտնվեի, բանակային տարիների մասին է խոսքը, ծառայության սպեցիֆիկայով պայմանավորված բանա, որ դեպքեր կային, որտեղ կյանքին ուղղակիորեն վտանգ էր սպառնում, և երբ որ դու արդեն գրեթե անհուսալի վիճակում դիմում ես, որտեղ միայն վերևից ես պատկերացնում, ու ես ինձ երբեք այն ժամանակ գոնե գիտակցաբար հավատացել չէի դասում, ճիշտ եմ ակրթված էի փոքր տարիքում, բայց ուրիշ տեղ չկար դիմելու, դիմում ես չքարոզված Աստծուն այդ ժամանակ։ Քո պատկերացրած գերագույն ուժին այն ժամանակ, որը որ ես անխուսափելիորեն անկասկած գիտեի, որ կա այդ ուժը, ու որը որ ինձ օգնության հասավ, ինչ որ արվել էր, նաև այդ զղճարու պահակար, որ հասկացել է, որ այդպես չէր կարելի, ու գոնե 30% իմ մեղավորությունը կար, բայց մնացածը հանգամանքների շարան էր։ Մի խոսքով, դրանից հետո էլի դեպքեր կային, ստեղից գնալով շարունակենք։ Հարցրեցի, ինչու ընտրեցիք փիլիսոփայի մասնագիտացումը այն տարիներին։ Ճշմարտության, կյանքի ճշմարտության որոնում էր ըստ երևույթի, մարդկային կյանքի իմաստը, այսինքն մարդը, որ աշխարհ է գալիս, ինչի համար ապրում, դա երևի պատանեկան տարիներից եկած բան է, ամենապես վառը տպավորությունները, հուշերը այդ ժամանակահատվածը են կապված։ Հասցրել էիք որոշ փիլիսոփաների գործեր կարդալ տարբեր ժամանակների։ Գեղարվեստական գրականություն, փիլիսոփաների չեմ կարող ասել, որ շատ լուրջ ուսումնասիրել եմ, բայց պատկերացում ունեի, և ընտրությունը բավականին այսպես գիտակցաբար ընտրություն ա եղել։ Մտաք փիլիսոփայության ֆակուլտետ։ Փիլիսոփայության և սոցիոլոգիայի։ Այո, և սոցիոլոգիայի։ Գիտական աթեիզմի, կոմունիստական գաղափարախոսության, այդ քարոշչա մեքենան, որ այդ ֆակուլտետում երևի հատկապես լուրջ չափաբաժնով էր մատակարարվում ժամերի բաշխվածության իմաստով, ո՞նց դիմացաք դրան, չապրեցիք հիասթափություն, ինչ էիք փնտրում և ինչին դեմ առաք, թե դա այդ ժամանակ բավարարեց ձեզ։ Երևի շնորհիվ մեր դասախոսական կազմի, որոնցից քչեր արդեն կան, ովքեր որ ինձ դասավանդել են, եղածներից էլի մարդիկ կան, որոնք որ երբեք գաղափարական գաղափարի մեջ չեն դրել, բացառությամբ երևի գիտական կոմունիզմի և աթեիզմի ամբիոնի մարդկանցից, աթեիզմի ամբիոնի հետ կապված ես չեմ ունեցել խնդիր, բայց ընկեր ունեի, ուսեցի, որը որ իր սկզբունքայնության համար դուրս էր թողել իրեն համալսարանից, զուտ ինքացից ես նյութից կպատասխանեմ, որ այսպես է, հարցրելիս իսկ դու ինչ ես կարծում, և այդ տղան չէր ուրացել, ուղղակիորեն դուրս էին թողել։ Իմ դեպքում մի քիչ ավելի կարծես թե մեղմեր այդ փորձությունը չկար, ես չգիտեմ, եթե հարց տրվեր, ես ինչպես կպատասխանեի, ուսանողական հետ կապված կամ հավատալ չհավատալու հավատամքի հավատալ։ Այսինքն նույնիսկ այդպեսի հարց էին տալիս։ Այդ տղային տվել էին։ Քննության ժամանակ։ Հա, քննության ժամանակ այդ տղային հարցը տվել էին։ Հավատում ես թե ոչ։ Ու ինքը պատասխանել էր, որ ես առարկան ուսումնասիրել եմ, առարկային պատասխանում եմ, ինչպես որ դասագրքում տրված է, բայց ես դրան չեմ հավատում։ Իսկ իմ դեպքում իմ հետաքրքրությունների շրջանակը մի քիչ ավելի ընդհանուր փիլիսոփայական էր, երկրորդ կուրսի թեզս օրենք օրինաչափություն, այսինքն զուտ փիլիսոփայական էր, անկախ նրանից մատերիալիստական թե իդեալիստական մոտեցումը,
զուտ ճշմարտության եւ կյանքի իմաստի որոնների առումով փիլիսոփայության դաշտում ես կարծես թե կողմնորոշվեցի ճիշտ է շատ այս վտանգավոր գրականությունը ես կարդում չհասկանալով ուղղակի աղբել բառացիորեն բայց օրինակ ինչ էիք կարդում Հագավա գիտայից սկսած ինչպես ձեր տարիներին շատ երիտասարդներ նաև համասանում այն տարիներին 88-89 մինչև 90 թվականներին նույն իրանք իրանց աղանդ չեն համարում տրանսցենդենտալ մեդիտացիայի հետևորդները, բայց եկան համասարան, այսպես շատ ուժեղ ցանցերով դրեցին, եւ քանի որ դա ինչ-որ մի նորություն էր, այսպես հոգեբանական ուղղվածությամբ մի քիչ այդ ջրերի մեջ էլ եմ թաթախվել թրջվել, բայց փառք Աստծո բարյաջող դուրս եմ եկել, հասկանալով որ դա սա է։ Հեշտ է ջրերից դուրս գալը ձեր օրինակով, ի՞նչ փորձառություն ունեք։ Ներքին աշխատանքը, որ հասկանում ես, որ կեղծիք է, որ հասկանում ես, որ ընդդեղից առավելագույնը հոգեբանական տեխնիկաներ կարելի է վերցնել, բայց եթե որ դու հասկանում ես այդ խափեությունը կա հիմքում, այդ մանտրաները, որ ասում են, հետո հասկացանք, որ դու ուղղակի առնվազն գոնե այսպես չար կատակ չէր խափեություններ ավելի վատ հիմքերով։ Հետո երբ որ հասկացել եմ, որ դա ճիշտ չի, եկավ ձեր ասած շրջադարձային 91-92 թիվ արդեն ժամանակը ձեր օգտին սկսեց աշխատել։ Բախտի բերմամբ ես ընդունվեցի աշխատանքի ծառայության Հայաստան Հանրապետական թեմ։ Եվ միակ հարցը, որ ինձ տրվել էր, դա հավատքի հետ բացարձակապես կապ չուներ, հարցրեցին՝ ռուսերենով կարող ես նամակագրություն վարել։ Ես շատ զարմացա այդ հարցից։ Ի տարբերություն աթեիզ դասախոսի, որը հարցնում էր՝ հավատում եք թե ոչ։ Հա, բացատրեցին, որ հայերենը մենք այսպես թե այնպես լուծում ենք հարցերը, բայց ուղղափառ եկեղեցու նամակագրության առումով կարող ես այդքան վստահ ես, գրագիտության առումով վստահ եմ, բայց ոճաբանությունը եւ բովանդակությունը նամակների չէի պատկերացնում, խնդրեցի մի քանի նամակ, այսպես, ասին ծանոթացի 1-2 շաբաթ, ծանոթացա, ասի կարող եմ անել, դե սկսեցինք ու 7 տարի այդպես սկսեցինք, ավարտեցինք բարյաջող։ 7 տարի աշխատեցիք համագարքում։ 91-ից մինչեւ 97-ը ներառյալ։ Դա եկեղեցու վերականգնման ժողովուրդ եկեղեցի կապի համար սկիզբն էր եւ ամենակարևոր տարիներն էին որպես ներսի մարդ արդեն ինչ տեսակ ինչ ֆիքսեցիք շատ դժվար էր այդ կապը վերահաստատելը մարդկանց եկեղեցի բերելը հենց այն տարիներին ինչպես եղավ այդ դարձը ես չի ասի որ դժվար էր որտեւ մարդկանց մոտ էր զարթունք կար եւ իրենք էլ են դեպի եկեղեցի գալիս շատ կար նաև մարդիկ, որոնք որ մոլորություններով էին գալիս։ Ինչպես նաև այսօր։ Այո, իմ տեսածներից իմ շատ տպավորիչ մի քանի բան կա, Սևանի Վազգենյան դպրանցի կառուցումը ուղակի օրեն իմ աչքի առաջ ա եղել, տեսել ենք ինչպես ա դա արվել եւ այն ժամանակ Գարեգին Սրբազան հավեապարը, որ Հարաձյան թիմի առաջնորդական փոխանորդ է պաշտոնական անվանումով, ինչպես կարողացավ այդ Վազգենյան դպրանոցը ամենածորտ ամենամոտ տարիներին պահել եւ այն երեխաները, որոնք որ եւ կառուցում էին, եւ սովորում էին եւ այդ վանական կյանքով ապրում էին։ Այսինքն շինարարական ջիղը այն տարիների կազմակերպչական եւ կազմակերպչական եւ ռեֆորմատորական, որը որ շատ ծանր խաչը ազդիս։ Լավ, տեքստերը ռուսերեն փոխադրողի ձեր կարգավիճակից ինչպես անցում կատարվեց եւ արդյոք այդ տարիներին կատարվեց դեպի հավատացյալի կարգավիճակ։ Ընդ որում տեքստերի փոխադրելը տարեկան 1-2 անգամ էր, դա իր շատ հետաքրքիր ու զարմանալի, այսինքն Սուրբ Ծնունդ, եկեղեցական տոներին 1-2 նամակագրություն ու դրանով համանափակվում էր։ Մի բան ասեմ, որը ժամանակի առումով համանգել է, որտեղ դա շատ կարևոր է, ասացի քրիստոնեական համայնքի մեծ առումով ձևավորման 94-ի հոկտեմբերին ոչ կրոնական կառույցից մեր նախարարություններից մեկից նամակ եկավ հրավեր մասնակցել սեմինարի հասարակական կազմակերպությունը։ Ես կարճ ասեմ, իմաստը ասեմ, մի խոսքով դա պետք է Սոչիում տեղի ունենար, ես մտեցա ուղղակի օրեն, ու բնականաբար սփազարին ընտրեցի, ասի մենք էլ գրանցվենք գնանք, դա դες պետք չի դա, գործ չունեք։ Հետո ասացի, դե ոնց կնույս մի խոսքով, ասացինք, բացատրեցինք, որ եկե գոնե գրանցվենք, հետո ինչ կստացվի։ Կես տարի թե 9 ամիս տևեց մինչև որ միջոցառումը տեղի ունեցավ, ու ես մասնակից էի մի շատ ցայտուն, բայց շատ վտանգավոր ու տխուր բանի, որի մասին որ շատ քչերը գիտեն, Ծաղկաձորի հանգստյան տաներից մեկում այդ միջոցառումը կազմակերպվեց։ Կազմակերպող այսօր Հայաստանում ակտիվորեն գործող կազմակերպություններից մեկն է, միջազգային կազմակերպությունից, որը որ իր կրոնական կամ աշխարհացական պատկանելությունը երբեք չի լուսաբանում,
հասարակական կազմակերպությունների ղեկավարների զարգացման դասընթաց էր։ Ես նման դասընթաց, նման ինտենսիվության մարդ սովորացնելու դասընթաց հանդիպել եմ նախադիպլոմային փուլում եւ բանակում ուսումնական փուլ անցնելու ժամանակ։ Ցերեկը տալիս են, երեկոյան տալիս են հանձնարարություն, առավոտյան դու պիտի վերականգնես։ Բացի առաքարական եկեղեցու ներկայացուցիչներից մասնակցում էին հետագայում են բոլոր բազմաթիվ աղանդների կազմակերպությունների ներկայացուցիչներ, այդ կարգով, այդ կերպով մարդ պատրաստելը ու Հայաստանում թողերը, դա հիմա ասում են ինչպես եղավ, հենց այդպես էլ եղավ։ Ու որակական առումով, որ մենք վերադարձանք ու բնականաբար ղեկավարը հարցրեց առաջնորդը. Հա, ինչ էր, ոնց էր, ասես սրբազան, եթե խիղճս կորցնեմ, երկու շաբաթվա մեջ չասեմ, բայց մի ամսվա մեջ մի հատ նենց աղանդ կազմակերպեմ, ասի ուշքներդ գնա, աննորմալ չես այդ ասում, ասում եմ, հա, այդպիսի բան էր։ Ոնց դե, ասեցի, հա, ու ենթադրենք մարդիկ կային վարտապետներ, որ բողոք արտահայտել են, ասել են, այսպիսի բան չի կարելի անել, մենք մեր կարծիքը ասել ենք, բայց փաստը տեղի ունեցել։ Այդ դեպքում ցես ինչու էին հրավիրում առաքելական եկեղեցուց։ Չէին կարող, որտեղ ֆորմալ չէին կարող, այո, որ կարողանային չէին հրավիրի։ Իսկ պարոն Ոսկանյան, հնարավոր չէր, ի վերջո կարելի ամեն վատ բան լավին ծառայեցնել եւ այդտեղից վերցնել։ Մենք վերցնել ենք ու ծառայեցրել ենք։ Ահա, մեթոդիկան վերցրել ենք ամեն դեպքում։ Որովհետեւ շատ հզոր մեթոդիկա էր, ի վերջո հեկեների զարգացման մեթոդիկա էր, որ ինձ հետագայում արդեն տուրիստական ոլորտում այդ ընկերակցության ասոցիացիայի զարգացման շատ-շատ մեծ օգուտ տվեց, այսինքն այսօր հասարակական կազմակերպություն ստեղծելը, առաջ տանելը, հստակ ալգորիթմա եւ հմտությունները, որոնք որ պետք իրարես այդ առումով եւ եկեղեցիները օգտագործես, ինքն այն մարդիկ, ում հետ որ ես շփում եմ, խոսել ենք, բացատրել ենք, ասել ենք, որ սա իրականում կարելի է օգտագործել, օգտագործում է։ Մինչ ձեր այս երկրորդ մասնագիտացմանը անդրադառնալը, որը ձեր կյանքի արդեն ստվար հատվածի վերաբերող շրջան է, ինձ հետ քրքիր է ուղղափառ փիլիսոփայություն այսօր կարող է գոյություն ունենալ։ Այսինքն, այդ ձեր օրինակով վերցնենք։ Փիլիսոփայի մասնագիտացում եք ստացել, հետո հայ առաքելական եկեղեցու գիտակցված հետևորդ եք դարձել։ Շնորհակալություն։ Այս դիրքերից ուղղափառ փիլիսոփայություն ինքնին այդպիսին, որը աստվածային քրիստոնեական ճշմարտությունները փիլիսոփայի դիտանկյունից, փիլիսոփայի եզրաբանությունից կարող է դնել սեղանին եւ պիտանի լինել ուսանողին, ընթերցողին։ Պատկերացնում եք դա, եւ ունենք դա, ունենք այդպիսի բան այսօր։ Եկեղեցու եզրական վարդապետներից բացի, հա, տեսեք, մեզ օրինակ համասանում սովորում են գոնե հատվածաբար Դավիթ անհաղթ, Գրիգոր Տաթևացի, բնականաբար դա հայ ժողովրդի փիլիսոփայության պատմության կուրսի մեջ էր, եւ դասախոսը ի պատիվ իրեն կարողան մեր փակագծերը բացել առանց խորանալու, բայց ասում էր, որ սա դες պետք է կարդացեք, հասկացեք, սա հենց մեր հայ ժողովրդի, հայ ազգի հոգևոր սնունդն է։ Ավելի շատ ուղղափառ չեմ կարող ասել, ես չեմ կարող ասել, որ փիլիսոփայությունը այն ժամանակ գոնե կարդում էի ուղղափառ կամ ուղղադրական պրիզմայով, բայց մեթոդի ուղեղի մշակման առումով դասական փիլիսոփաների գործերը հղկում են ուղեղը, իրենք ես պատրաստում են ավելի լուրջ գործեր, այսինքն ինչպես որ մարզիկը կարողանում է տարբեր գործիքներով իրան պարապել ի վերջո իր մարդուններին հաղթող դուրս գալու համար, նույնը այդ առումով մեթոդի եւ ուղեղի մտածրակերպի ձևավորման առումով այդպես էր, եւ մեր դասախոսներից Աշոտ Ոսկանյանը, որը դիպլոմից ղեկավարն է եղել, ուղղակիորեն ասաց, որ երբ որ ավարտեք, միակ բանը, որ դուք կարող եք ունենալ ավարտելուց հետո, դա մտածելակերպն է։ Դուք այդ մտածելակերպը ունեք, ձևավորված ունենաք, ուրեմն նորմալ է, որտեվ հանրագիտարան, ինտերնետ չկար այն ժամանակ, հանրագիտարան, գրքեր, տեղեկատուներ կարող եք կարդալ, բայց եթե մտածելակերպ չունես, փիլիսոփայական, այլևս կորցրել ես այդ մի քանի տարիները անիմաստ կերպով։ Այդ առումով շատ փիլիսոփաներ կարելի է կարդալ, իսկ ուղղակի ձեր հարցին, եթե փորձեմ իրականում ուղղակիորեն պատասխան տալ, ես վերջերս հանդիպել եմ մի ուղություն, ուղղափառ հոգեթերապիայի, հա, православная психотерапия, դա Ռուսաստանում ուղղափառ եկեղեցու մոտ դա շատ տարածված բան է։ Մեզ մոտ կամ չեմ ուսումնասիրել, կամ չեմ տեսել, կամ առավելագույնը կարող է ասել նարեկաբուժության մասին, որի մասին որ կարդացել լսերեմ, բայց ուղղակիորեն ծառայում։ Դա հոգեբանության ոլորտում։ Հա, փիլիսոփայության ոլորտում ես չեմ կարող ասել, որ գիտեմ նման հեղինակներ կամ կարող եմ խոսել։ Չունենք ժամանակակից։ Միգուցե ես չգիտեմ։ Ստեղ ուրիշ հարց կա, ես ուզում եմ սխալվեմ եւ հնարավոր է որ սխալվում եմ, իմ կարծիքով մեր աստվածաբանական եւ փիլիսոփական միտքը ավելի շատ դեպի անցյալն է գնում եւ անցյալի այսպես մարսելով հյուրասնելու ճանապարհով է գնում, կամ դժվար է ծնվում նոր բան, կամ շատ դանդաղ է ծնվում։ Ես գոնե չեմ կարող ասել, որ նորագույն պատմության մեջ շատ լուրջ գործեր կարդացել եմ կամ ինձ հանդիպել են։ Միգուցե դա նրանից է, որ էլի մեր դասախոսներից ասում էր, որ
Հրաչիկը Միրզոյան, որ եթե ամբողջ հայ ժողովուրդը, երկրորդ կուրսում էր մեզ դա բացատրում, ամբողջ հայ ժողովուրդը 300 տարի ուսումնասիրի մատենադարանի գործերը, ամբողջ հայությունը, այդի ժամանակը կարողա չի երեկի, որ դա ասում է այդ գանձերը հասկանա Մարսի և դեռ մի նոր բան են դնի սեղանին, ու մեզ ուղղակիորեն գոնե կարողանա ճիշտ մատուցել, թե ինչ ունենք, երևի այդ հարստության բեռն է էլի։ Ուրեմն երկրորդ մասնագիտացումը եւ ձեր այսօրվա մասնագիտացումը, որ է տուրիզմը 98 թվականից է սկսել ձեր գործունեությունը, բազմաթիվ արտասահմանյան միջազգային սեմինարների եք մասնակցել, վերապատրաստման դասընթացների, մասնագիտական վերապատրաստումների, մեր բուհական համակարգը եւ ընդհանրապես կրթական համակարգը անընդհատ քննադատության թիրախում է, եւ տուրիզմի ոլորտում, որը նոր ոլորտ է եւ այս առումով կրթությունը նոր է, և բնական է, որ դեռ երկար պիտի ժամանակ է պահանջում հասկանա, թե ինչ ուսանողին հասցնի այդ տարիների ընթացքում տալ, որպեսզի նա աշխատաշուկայում կարողանա գործարկել իր ձեռքբերած հմտությունները, բայց այդուք էլ դասախոսում եք երկու համալսարաններում, տուրիզմ եք դասավանդում, արդյոք բուհից այս իմաստով դուրս են գալիս ոլորտը հասկացող, ոլորտը պատկերացնող և ոլորտին տիրապետող, բազային գոնե մակարդակով տիրապետող մասնագետներ։ Եվ ինչու նրանք միայն իրացվում են հյուրանոցային բիզնեսում, կարծես թե առանձնապես դաշտը մեծ չէ իրենց իրացման։ Չէ, մեծ է իրականում, հյուրանոցային չի, տուրիստական գործակալությունների զանգված ավելի մեծ է, դասավանդում էի և դուրս գալը սկզբունքորեն հիմնավորված քայլ էր, միայն Հայաստանի մասին չի խոսք, ամբողջ եթե սովետական տարածքում այդ խնդիրը կա, որտեղ սովետի ժամանակ մենք ունեինք ին տուրիստի կադրերին, ովքեր որ պատրաստում էին, մեկ կամ երկու մասնագիտական ոչ բուհ ֆակուլտետներ, բաժիններ, և Հայաստանում դա գիդ էքսկուրսավարների դասընթացների մակարդակով էր միայն մասնագիտական ուսուցումը, և էքսկուրս բյուրո կոչվածում, և համալսարանի հասարակական մասնագիտությունների ֆակուլտետում, հա ՖՈՊ, այն ինչ որ ասում էին, ՖՈՊ-ը կար երկրորդ մասնագիտություն ստանալու, բնականաբար մասնագետ չկար, և ոլորտը որպես ինդուստրիա, ես հենց պատճառներից մեկն էլ դա է, որ տուրիզմը որպես մասնագիտություն սկսել եմ չսիրել, չընդունել, որտեվ տուրիզմ, երբ որ ասում են, ենթադրվում է ավելի շատ ժամանցային, զվարճային ինչ որ բան, որը որ աշխատանք չի ենթադրում, իսկ իբր հյուրակարության ոլորտի մասին ախոսքը, արդեն հասկանում ես, որ արտասահմանյան travel industry-ն կամ hospitality industry-ն, industry bar ամեն բան ասում է, մեզ մոտ դա չկա, մեզ մոտ հոմանիշը ես գտել եմ, դա հյուրակարության ոլորտն է, շատ գեղեցիկ բար է, ամենասահունը, ես այդ բարի հետ կապված եմ մի փոքրիկ, ձեզ արդեն հարց կտամ, գաղտնիք որպես հանրոկայի նման բան, բուհական ծրագիրը, քանի որ ինքը օթիս չի եկել, տարբեր համապատասխան պաշտոնյաներ, ամբիոնի վարիչներ, դասախոսներ, գրագետ մարդիկ են, իրենք կարողացել են հավաքեն, բայց դա տեղայնացնելու հարց կա, տեղայնացումը պայմանավորված է նախ եւ առաջ հայաստանյան տուրիստական արդյունքով, տուր պրոդուկտով, մենք ծով չունենք, մենք ես չունենք, այն չունենք, այսինքն այն ինչ որ մենք ունենք, բայց մենք ունենք թանգարան բաց երկնքի տակ, շատ լավ եք ասում, հարցը թե թանգարանը որքանով է տուրիստներին մատուցվում, հրամցվում, դա այլ հարց է, լուսանցքներում էսպես փոքր նշում անեմ, դուք եթե վի նկատել եք, որ այսօր սննդախը միջկակերակրային փառատոնների թիվը, չալաղաջային փառատոնները, այսպես գրեթե ձևով ներկայացնենք, հա, տոլմակյապաբային փառատոնների թիվը, գերազանցում մշակութային փառատոնների, այն դեպքում, որ մենք գիտենք, որ մենք ունենք մատենադարան, և մեր շատ լավ ընկերը, հա, նույն Լևոն Իվանյան, ինքս որ մշակույթից բացի վաճառելու բան չունենք այսօր, այ մշակույթը կարող ենք ներկայացնել, որտեվ հիմա չունենք, վերջի տարիներին IT, այն տնտեսական ոլորտները, որոնցով որ կարող է տնտեսությունը զարգանալ, այդ առումով մշակույթն է և հյուրասիրություն, հյուրընկալությունը, որը որ իրականում հյուրերը զբոսաշրջիկները գնահատում են, այն ավտոբուսի վրա որ գրված է ջերմության, քաղաք սիրո, քաղաք, դրանք պատահական բաներ չեն, մեր առաջի հյուրերներ ու մեր ուրիշ շփվելը, իրենք ամենաառաջի ամենակարևոր բանը այդ մինչև 2000 թիվը նշում էին, որ տանում ենք բացի փոքրիկ այսպես սակավաթիվ հուշանվերների, ձեր սրտերի ջերմությունն ենք տանում, որը իրենց համար անհասկանալի է, այսինքն դա էլ է հայկական բրենդ, երևի հա, երևի կարելի է բրենդավորել, բուհերի թեման ուղղակի ավարտեմ, ցավոք սրտի բուհերի շրջանավարտները, եթե ինքը ուզում է սովորը, եւ այսօր ես ունեմ անուններով երևի մաս չունի ասել, այսօր տուրիստական ֆիրմաների ղեկավարներ, սեփականատերեր, որոնք որ ես բախտ եմ ունեցել իրենց դասավանդելու, եւ իրենք առանձին իրենց գործը կազմակերպել են, որտեղ իրենք ուզում էին սովորեն, եւ իրենք այսպես սպունգի նման քաշում էին եւ խնդրում էին ավելի ու ավելի բաներ տալ, բայց որպես համակարգ, բուհական համակարգը
կիրառական հմտությունների չի հասնում։ Բուհերի շրջանավարտները դա հայտնի թեմա է, նորություն չեմ ասում։ Այսինքն ամենատարական վիզա քարտ ձևակերպելու այդ տարական դա տարական բան չի, չէ, իրեն դա չէ, դա տարական բան չի։ Համակարգչին չեն տիրապետում շրջանավարտները, որքան էլ տարօրինակ չի։ Բայց այսօր սերունդը տիրապետում է։ Հարցը տիրապետելու ասացի ինչ անաշն է, եթե ինքը Word-ով մի երկու տարի կարողանում ախփի, բայց Excel-ով չի կարողանում աղյուսակով հաշվարկի բանաձև գրել, ուրեմն ինքը համակարգչին չի տիրապետում։ Եթե շրջանավարտը, որի ոլորտում, որ նամակային այդ Russell-ը կասած է, դա հաթի ջրման պետք է իմանա, ինքը գաղափար չունի։ Հիմա դրանք պիտի հասցնի ինքը բուհում։ Բուհը չի կարող դրանք հասնել, որովհետև ինչ խնդիր է Excel անցնելը։ Ես փաստացի տեսել եմ, առանց բուհական են գործընկերներին նեղացնել, ես տեսել եմ, որ բուհը դրան պատրաստ չի։ Բուհը շրջանավարտ է տալիս առանց տեխնիկական առումով պատրաստ չի։ Ըմբռնման առումով պատրաստ չի, երևի դրանք հասկանում են, որ պետք է տալ, բայց չեն կարողանում, երևի համակարգչային դասարանների պակասությունն է։ Եվ կամ էլ դասավանդողներն իրենք չեն տիրապետում, արդեն սկսում եմ կասկածել, որ այդ տեղը կա։ Ես գոնե վերջի տարիներին գիտեմ, որ շատ լուրջ դասախոսներ ունեն, պատրաստվում են ձեր նշված երկու բուհը, եւ Սլավոնականը, եւ Բրյուսովի համալսարանը, Եվրոպական համալսարանը, գումարենք նաեւ դա, այնտեղ էլ կա նման ֆակուլտետ բաժին։ Գիտեմ, որ ֆակուլտետ կա, մարդկանց չեմ ճանաչում, դրա համար չեմ կարող կարծիք կազմել։ Մի խոսքով, այդ բացը, հմտությունների բացը, կիրառական գիտելիքի բացը, դա լրացվում է արդեն կարճաժամկետ դասընթացների դաշտում, այն որ դուք ասացի գիդերի վերապատրաստում դասընթացներ, որը որ մենք ժամանակին տարբեր ծրագրով սկսել էինք անել, դրանք շատ օգտակար էին։ Եվ հիմա մենք փորձում ենք այդ նույնը փոքրիկ կացարանների, հյուրատների, սեփականատերերի համար կազմակերպվող դասընթացների տալիս ենք կիրառական հմտություններ, կարճաժամկետ են, 2-3 օր, կարող է մի քիչ ավելի խորացված մեկ շաբաթ։ Կա առանձին փորձ, այսօր Հայաստանում դուք ասեք հյուրանոցներ են գնում, հյուրանոցներում այսպիսի երևույթ կա, կադրերի հոսքը բավականին մեծ է, որովհետև իրենք պատրաստ չեն շրջանավարտներ, ենթադրենք աղջիկները չեն ուզում գիշերային հերթապահ աշխատեն հյուրանոցում, առավելևս փոքր հյուրանոցում։ Ինքը չունի այն հմտությունները, որը իրան պետք է, ինքը պիտի բազմապրոֆիլ մասնագետ լինի։ Եվ այդ բացը, երբ որ մենք տարբեր ծրագրեր, պրոյեկտներ անում ենք, մենք փորձում ենք նոր ձևավորված դաշտի մեջ, այսինքն ունիվերսալ զինվորներ լավ առումով պատրաստում ենք, դու ոչ թե ռիսեպշնիստ ես, այլ հյուրանոցի ադմինիստրատոր, դա մեր դասընթացների թեմաներից մեկն է, և դա պահանջարկ ունեցող բան է։ Իսկ այդ patent breakfast-ը այդպես է կոչվում, այսինքն անկողին եւ նախաճաշ հայերեն, եթե թարգմանենք։ Հայերեն գիտեք ոնց է թարգմանվում, որ շատ սիրուն բառը, հաց ու կաց։ Հաց ու կաց, հա, իսկապես շատ սիրուն է, հյուրընկալություն, հաց ու կաց, ինչ գեղեցիկ փոխադրություն է արվել։ Նորաբանություն։ Հիմա հաց ու կացի այդ մոդելը աշխատում է մեզ մոտ, այսինքն համայնքային ծրագրեր են դրանք։ Երևանից դուրս, որպես համայնքային ծրագրեր դրանք չի կարելի ցավոք սրտի ձևակերպել, բայց շատ համայնքներում, ես Հայաստանի բոլոր մարզերում այդ դասընթացները իրականացրել եմ։ Մարզեր կա, որ մի քանի անգամ, եւ վերջին ամսվա ընթացքում Դիլիջան, Գյումրի, Աշտարակ, նույն այդ տանտերերի համար։ Այսինքն բնակիչները իրենք դառնում են փոքրիկ հյուրատներ այդ հանգստյան ամիսներին։ Չէ, չէ, ծաղկաձորի նման չի, ծաղկաձորը մի քիչ ուրիշ է, այնտեղ ոչ ավելի վարձով տալիս է։ Այսինքն ինչ են դառնում, մարդիկ ապրում էին իրենց տանը, հանկարծ գալիս են այդ զբոսաշրջիկները։ Տրամադրում եմ մեկ սենյակ, եթե հնարավորություն ունի եւ շատ ցանկալի է, որ մեկ կամ ավել սենյակ տրամադրելու դեպքում յուրաքանչյուր սենյակին տալիս է առանձին սանհանգույցը։ Նվազագույն հարմարավետություններով, նվազագույն, բայց կոմֆորտը։ Այսինքն մենք ասում ենք, որ թանկ բաներ մի արեք։ Այդ մարդը, որը որ գալիս, դրանք առանձին տեսակի մարդիկ են։ Իրենք ուզում են գան մեր առօրյա կենցաղով ապրեն եւ հասկանան հայ ընտանիքը, հատկապես մայրաքաղաքից դուրս, ինչպես ապրում, եւ այդ առումով մենք ներկայացնելու խնդիր ունենք, եւ այդ հյուրասիրություն, հյուրընկալությունը ինքը պատահական բան չի, ես մեր այդ դասընթացները կարճատեվ դրանց եմ սկսում, որ հասկանան ինչն է պատճառը, որ երկու գրեթե հոմանիշ բառեր գոյություն ունեն, ու մեկը մյուսին դիրույթը չի տրարում։ Եվ պատասխանը, երբ որ քննարկում ենք, նաև մարդկանց համար հասկանալի դառնում, գալիս ենք նրան, որ ժողովրդի ընկալումը այսօր ավելի շատ հյուրասիրային է, որը որ չի ենթադրում վճարել, չի ենթադրում գիշերակաց տալ, այլ ընդամենը հաց տալ, մի կտոր հաց ջուր տալ, հյուրասիրեցիր ու ճամփու դրեցիր։ Երբ որ այդ մարդը գալիս է արդեն քոտանը գիշերելու համար, դու իրան տալիս ես կացարան, ինչ որ պայմաններ, կենցաղային հարցեր, իր ֆիզիկական կարիքները հոգալու համար, դա հյուրընկալություն է, դու դրա դիմաց արդեն գումար կարող ես ակնկալել։
Դե այդ պրակտիկան աշխարհում այսօր կա եւ հենց մեր հարևան Վրաստանում կա, ի վերջո հայերի մեծ մասը ամբրանը գնում են Կոբուլեցի, ըստ վարմասը, եւ այնտեղ բոլոր բնակիչները այդ գյուղի, ծովափնի այդ գյուղի, այսպես ասենք, հենց այդպիսի կացարան են դառնում են իրենց համար։ Չէ, իրականում Հայաստանում դա եղել է այդ խորթային ժամանակաշրջանում, կորուստային քաղաքներում, Ջերմուկում, Դիլիջանում, մի փոքր Իջևանում, այն դաչնիկ ասած երևույթը միշտ էլ եղել է, եւ օրինակ Ջերմուկի եւ Դիլիջանի ակիշներն այդ բանը բացատրելը շատ ավելի ձյուրին ու հեշտ է դառնում, որտեղ իրենք սովոր են, որ մարդը որ գալիս է, դու իրան ծառայություն ես մատուցում եւ ինքը գումարը վաճառում, շատ հանգիստ նորմալ հարաբերություններ է։ Այսինքն մենք դրսի մարդուն զբոսաշրջիկին, բացի այն, որ հիմնականում ունենք եկեղեցիներ ցուցադրելու, բնություն ունենք ցուցադրելու, ուրիշ ինչ ունենք։ Այն ինչ որ դուք ասում եք, կոչվում է հայկական տուրիստական ռեկրեացիոն ռեսուրս։ Ռեսուրսի բաղադրիչները բնություն, պատմություն եւ բնակչություն, մարդիկ։ Մենք սովորաբար մարդուն միշտ վերջում ենք դնում, բայց ես դնելով վերջում ուշադրություն շեշտում եմ, որ պետք է առաջ բերել։ Եթե բնությունը առանց մարդու ստեղծվելու եւ գոյություն ունի, մշակութային հատվածը առանց մարդու ներգործության չէր կարող ստեղծվել։ Այդ առումով մարդիկ ու մենք մասնագիտական սլենգյանում ասում են երկիրը վաճառել, միայն որպես տուրիստական ուղություն վաճառելու մասին է խոսքը, հա՞։ Պատմություն, բնություն եւ մշակույթ եւ մարդկանց առումով ինչ ունենք իրենց ցույց տալու։ Իրենց համար գրավիչ դարձել երկիրը, երաժշտություն, ազգային ժողովրդագրական, ազգագրական երգու պար, ավանդույթներ, ծեսեր, բացի եկեղեցիներից, այդ ուղղությամբ հետաքրքրությունը շատ հստակ է։ Եվ միջազգային տուրիստական շուկայում Հայաստանը տարեստարի շատ ավելի մեծ ուշադրություն է գրավում, բնականաբար ի շնորհիվ այն ջանքերի, որը որ կառավարությունը ներդնում է։ Այլ հարցը կարելի էր ավելին ստանալ, թե չէր կարելի, դա այսօրվա մեր քննարկելու թեմա չէ, դա շատ մասնագիտական զրույց է ճապանիշներով եւ ճապելի բաներով պիտի խոսենք, բայց ակնհայտ արդյունքա, որ տարեստարի տուրիստների հոսքը Հայաստանում ավելանում է եւ պահանջարկը սեգմենտի առումով ընդլայնվում է, դա բացի եկեղեցիներից արկածային զբոսաշրջության էքստրեմ արշավային երևույթներն է, էկոտուրիզմը, դրա մասին էլ ասել, շատ ընդհանուր բանը դրա մեջ, ինչ ասես, կարող եմ մտնել, շատ են խառնում, խոսքը ավելի շատ տարածված խոհարարական կամ խոհանոցային գաստրոնոմիկական տուրիզմի մասին է խոսքը, գինեգործային տուրիզմի մասին է խոսքը, որը Հայաստանը Վայոց ձորի եւ Արագածոտնի մարզերի առումով շատ լուրջ հայտ է ներկայացնում միջազգային կազմակերպությունների օգնությամբ, եւ աշտարակում ինչ որ մենք անում ենք, դա առանձնահատուկ երևույթ է լինելու այդ մարանային գինեգործության զարգացման վրա ուղված կարիեր, որ մարդ գալիս է տեսնում, ոչ թե մեծ գործարանում է գինի պատրաստվել, այլ ինքը իր տան մեջ այդ հնձանը հազարամյակ, ու լավ թող մի 5-600 տարվա հնձանը որ կա, ինքը տեսնում է հոտնել է գալիս, բույրներ է գալի այդ գինու, ինքը տեսնում է, որ այդ կարասի մեջ, որ տանտերացումը 1000 տարվա, օքեյ, 1000 տարվա թողանի, թող 500 տարվա առնի։ Այս օրերին, երբ օթանավակայան ոտքով էին զբոսաշրջիկները ճանապարհվում, հիմա դա եթե փորձենք հենց այդ ոլորտի տեսանկյունից նայելու, կարող է դա իր մեջ գրավչություն ունենալ, այսինքն զբոսաշրջիկը այդ պահին արևիտակ երկար կիլոմետրեր քայլելով իհարկե կդժգոհի, բայց հետո գոնե հիշելու բան կունենա։ Այո, տպավորությունների հետ տարած։ Բնականաբար ճիշտ եք ասում, Արգիզան։ Տուրիստը գալիս է այդտեղ տպավորությունն է, չէ՞, տուրիստը դա տպավորությունների վաճառք է տուրիզմի ոլորտը, եւ ինքը իր համար անսպասելի, բացարձակապես անսպասելի նոր փորձ է ձեռք բերում, այդ experience ասածը։ Եթե դա չափից ավել գնաց, բնականաբար վնաս կտա, բայց հիմա այն պիկանտ վիճակն է, տեսել եք երևի Facebook-ում լուսանկար կա չինացի տուրիստների Թումանյան փողոցը փակելին եւ այլն, բացի օթանավակայանից ժամանողները, նաեւ դեպի օթանավակայան գնացողներն էլ որոշակի նեղություններ են ունեցել եւ մարդիկ ուղակի ճամփրուկը դրած անիվներով քշել ասելա։ Բացահայտ շատ լուրջ դժգոհություններ գոնե համացանցում կամ պատվայզանում ես չէի տեսել, դե հիմա հասկանալի վիճակա, կարևորը, որ իրենք գիտեն, որ իրենք անվտանգ անվնաս են, իրենց ոչ մոգ չի նեղացրել։ Որ տեսեք, այդ բանկի տհաճ դեպքը որ եղավ, բայց զբոսաշրջիկի գողության կամ կողոպոտի որևէ դեպք մենք չենք արձանագրի, մի փոքրիկ բողոք էլ չի եղել։ Իրանք հակառակը գալիս են, միանում են, տեսնում են, իրանց համար սա ֆենոմեն երևույթ է, եւ սա արդեն պատմության մեջ մտած բան է, բայց պետք է սրա վերջը գա եւ կանոնակարգի բնականաբար էքստրիմը շատ չի կարելի։ Սա Հայաստանն է եւ վերջ, սա Հայաստանն է առաջին քրիստոնյա երկիրը, եկեք եւ տեսեք, սա այն երկիրն է, որ Արարատի փեշերին է նստած, եւ Արարատն էլ գիտեք ինչ Արարատ է, քաղաքակրթությունը, մարդկությունը, երկրորդ ծննդավայր։ Այդ ամենը մենք կարողանում ենք ճիշտ փաթեթներով օգտագործել ի նպաստ Հայաստանում տուրիզմի զարգացմանը։ Միանշանակ, իհարկե։ Գոհ եք արդյունքից։
Եթե գործընկերներով զրուցելու լինենք, որոշակի փաստարկներ կան, որ կասեմ, որ թերի է, բայց դա զուտ մասնագիտական քննարկման հարցը, ի վերջո արդյունքով դատենք, հա, գոհենք, որովհետև հոսքը կա, դժգոհությունը հետևյալն է, տեսեք, մենք խոսում ենք, կարծես թե քրիստոնեական ռադիոկայանն է եւ հաղորդում է, բայց մենք բացահայտ քրիստոնեական ուխտագնացության հնարավորությունը 2001-ին բաց ենք թողել։ Երբ որ Հռոմի պապը եկավ, գնաց եւ դա կարելի շատ լրջագույն ձեւ օգտագործել, երևի կառավարության կողմից որոշակի քայլեր կային, ես այն ժամանակ եւ կառավարական հանձնաժողովի քարտուղարը եւ եկեղեցական եւ մեր ձայնը լսելի չէր։ Հակառակը արվեց, ինչ որ մենք խորհուրդ էինք տալիս եւ հետեւանքները մենք տեսանք, քաղեցինք, բայց ուշ չի դեռ։ Կարելի ինչ որ բաների փոխել, որովհետեւ մենք ունենք լրջագույն քրիստոնեական արժեքներ հանդիսացող, տեսեք, Երևանում Անանի Առաքելի մասուկները շիրիմա դամբարանը։ Մարդկանց էլ որ բացատրում ես, իրենք չեն պատկերացնում դա ինչ բան է։ Բայց որ բացատրում ես, որ սա հենց այդ Անանի Առաքյալին է, արդեն եթե ինքը հերոս չի թեմայից բնականաբար։ Այդ առումով մենք շատ անելու բաներ ունենք։ Մենք իրավունք չունենք այս հարստությունը, որը որ մեզ իրականում ի վերուս տրված է, օգտագնացային եւ կրոնական դրանք տարբեր բաներ են, օգտագնացային ቱրիզմը եւ կրոնական դրանք սկզբունքորեն չէ, բայց տարբեր են։ Գիտեք ինչ, որովհետեւ նույն Երուսաղեմի օրինակը, եթե վերցնենք, հասկանալի է, դա մի վայր է, որը քրիստոնեական սիրտն է, որովհետեւ Հիսուս Քրիստոսի ի վերջո մարդկային տնօրինության տարածքներն են եղել, դա հասկանալի է, եւ այդքան հոսք այնտեղ մարդկանց, եւ ձեր ասած կրոնական ቱրիզմ եւ ուխտագնացություններ, մենք որպես առաջին քրիստոնյա երկիր չեն կարող նման մի հայտել, մենք լրացնել, հավակնել նման մի հայտի, որովհետեւ դա էլ պակաս բան չի նշանակում։ Ոչ, դա էլ կարող ենք պարտավոր ենք անել, բայց ստեղ ավելի համակարգված մոտեցում պիտի լինի։ Միայն մեր ցանկությունը, հա, մենք ունենք սա եկեք եստի համեցեքով չի ստացվում։ Հստակ ծրագիր պիտի լինի, հստակ պետքա, տեսեք, եթե վերջի տարիներ այդ էքստրիմի էկոտուրիզմի կամ որոշակի երկրների աշխարհագրական սեգմենտի առումով աշխատանք արվեց եւ այդ մարտիկ եկան Հայաստան, նույն կերպ կան միջոցառումներ այդ ուղղվածությամբ եւ մինչեւ այդ երկիր ներկայանալը ձեր մեր հայտով, մենք պիտի ստեղ նախապատրաստենք, որ մենք պատրաստ ենք այդ մարդկանց ընդունելու։ Երբ որ դուք տունը հյուր եք սպասում, դուք բնականաբար սկզբից պատրաստում եք ձեր տունեղ աշխատը, պատրաստվում եք, նոր արդեն ասում եք, որ այդ մարդիկ կան։ Մենք դեռ պատրաստ չենք դրան։ Որ առաջինն էինք, դա փաստ է։ Իսկ այսօր առաջինն ենք, ինչ եք կարծում։ Եվ կարելի է նման հարց տալ ընդհանրապես։ Գոյություն ունենալու իրավունք ունի այսօր նման հարցը։ Առաջինն ենք ընդունելու եւ արձանագրելու առումով։ Այո։ Բայց մի քիչ ես երևի ձեր թույլտվությամբ ձեր հարցը վերաձևակերպեմ, ոչ թե իրավունք ունենք թե չէ, ես կարծում եմ, որ առաջինը լինելով ժամանակի առումով, մենք որակի առումով չենք կարող մեզ արձանագրել, որ բոլորս այդքան վառ եւ անկծված քրիստոնեայի քրիստոնական արժեքներով ենք ղեկավարում։ Անհատների կյանքում միգուցե ես գիտեմ նման մարդկանց, շատ գիտեմ, բայց որ մշակութային երևույթ, որ մենք ասենք քրիստոնական արժեքներով ղեկավարվող երկիր, ցավոք սրտի ոչ, մենք գիտենք շատ դեպքերում հեթանոսական նախաքրիստոնական մշակույթի այդ պորտկումները, ցայտկումները կան եւ դրա դեմ ոչինչ չես կարող անել։ Ձեր այս հաղորդման սկզբում տված հարցը, որ ինչ որ ես տեսել եմ այն տարիներին, այն ժամանակվա ցանած սերմա ճամարանականների դպրանոցի սաների, իրենք հիմա շատ լուրջ, շատ լավ հոգեվորականներ են դարձել եւ իրենց աշխատանքը մենք տեսնում ենք։ Իսկ այն, որ անցած այս օրերի ըմբոստության մեջ, գաղափարական, քաղաքացիական ըմբոստության արդյունքում ոչ մի ապակի չկոտրվեց, ել չեմ ասում, որևէ մեկի մատը փուշ չմտավ, ոչ Նիկոլի վնասված ձեռքից, դա չի խոսում մեր հենց իբնե արդեն գեներով, արդեն դարեր շարունակ մեր մեջ խորացած, արմատ գցած քրիստոնեության մասին, քրիստոնեական արժեհամակարգի կրող լինելու մասին, կամա թե ակամա, գիտակից թե անգիտակից, այսինքն նույն այն Լորենս Արաբացու խոսքը, որ ասում էր, այդ հայերը դրանք երթվյալ քրիստոնյաներ են եւ ոչինչ նրանց չի բաժանի Քրիստոսից, այսօր արդեն դա յենթագիտակցության մակարդակով արդյոք չէր գործում։ Ուզում եմ հավատալ, որ գործում էր, ուզում եմ հավատալ, որ հենց դա դրա երևույթն է, դրա դրսևորումն է եղել, շատ եմ ուզում հավատալ։ Եվ դրա համար նախադեպ էր աշխարհի աչքին։ Այո։ Ես երևի առիթը օգտագործելով, ես մի փոքր այլ կերպ եմ դրան նայում, ձեր ասածը ընդունում եմ, շատ ուրախ եմ, իրականում այդ սիրո հեղափոխությունը, որ եղավ, հա, ոչ թե թավշա, այլ իրականում այդ ջերմությունը եւ սերը, որը որ ոչ միայն հայտարարում էր եւ կար, մարդկային մշակույթի
մենք էմոցիաների առումով սիրում ենք իրար, բայց մենք կենցաղային մակարդակում իրար չենք հարգում։ Երբ որ մենք արդեն սովոր ենք ուղղակի նորմալ կանոնավոր հերթ կանգնել, առանց հետ չմտնել, ցայտ աղբյուրից պուլպուլակից սկսած մինչև հացի հերթ կամ մետրոյի ժետոնը գնելու ուղղակի հերթ կանգնենք, դա արդեն կլինի ոչ միայն զգացմունքային սեր, այլ նաև գիտակցական հարգանք։ Իմ ակնկալիքը եւ իմ ցանկությունը, որ մեզ մոտ այդ գիտակցական գործոնը ավելի զարգանա եւ ուղղակիորեն քրիստոնեական եւ այդ առումով համամարտկային արժեքների վրա խրախուսված լինի։ Ես դա կուզեմ այդ տեսնել։ Շնորհակալ եմ, պարոն Ոսկանյան, հիշեցնեմ, որ Վեմ ռադիոյի աշխարհայաց հաղորդաշարի դիմանկարում հյուրընկալության ոլորտի փորձագետ Արթուր Ոսկանյանն էր եւ նրա հետ սիրով զրուցեց Արաքս Պողոսյանը։ Հարգելի ընկերներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն աշխարհայացք հաղորդաշարից, հեղինակ Արաքս Պողոսյան։